Բարև ձեզ, ինչպես եւ խոստացել էի դեմ առ դեմում, այսօր կրկին հյուրընկալել եմ Լիանա Պետրոսյանին։ Այսօրվա հանդիպման թեման լինելու է հրատապ-աջակցությունը, բայց մինչ բուն զրույցին անցնելը ավանդական խնդրանքս բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, թողեք ձեր մեկնաբանությունները, նաեւ քննադատությունները եւ առաջարկները։ Հիմա անցնենք այսօրվա զրույցի թեմային։ Բարև ձեզ Լիանա, շնորհակալություն զրույցի իրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ նոր այլ։ Ասացի շատ կարճ հրատապ աջակցության ծրագիր, բայց շատերին դա կարծես շատ բան չի ասում։ Սկսենք նրանից, թե հրատապ աջակցության ծրագիրը ինչ է իրենից ներկայացնում եւ երբանից սկսեց գործել։ Այո, վերջին շրջանում առավել շատ քննարկվող թեմաներից մեկը տեղահանվածների մեր տեղահանված հայրենակիցների շրջանում դա հենց հրատապ աջակցությունն է, որովհետև այս պահին գործող երկու հիմնական ծրագրերից մեկն է եւ տեղահանվածների մոտ բազմաթիվ հարցեր են առաջանում թե ծրագրի դիմելու եւ թե շահառու դառնալու վճարման կարգի հետ կապված։ Ծրագիրը սկսել է գործել նախորդ տարվա հունիսի 1-ից, ի սկզբանե պետք է ապրիլի 1-ից լինի, սակայն որոշակի հանգամանքներով պայմանավորված ծրագիրը տեղափոխվել է եւ դիմումների ընդունումը սկսվել է 25 թվականի հունիսի 1-ից։ Ծրագիրը մի քանի պայմաններ ունի, պարտադիր պայմաններ, որի պարագայում տեղահանված ընտանիքը կարող է դառնալ հրատապ աջակցության շահառու։ Եվ որոնք են այդ պայմանները։ Առաջնային պայմանները, որ ընտանիքը որ պարագայում կարող է դիմել, դա պետք է տվյալ ընտանիքը լինի 100,000-ի, միանվագ 100,000-ի շահառու, կամ ընտանիքի տվյալները պետք է լինեն օպերատիվ շտաբի տրամադրած տվյալներում, ընտանիքը պետք է գրանցված լինի միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունում, ինչպես նաեւ առանձին շրջաններից տեղահանված այն ընտանիքները, ովքեր դեռևս չեն իրացրել իրենց հավաստագրերը։ Սա հիմնական պայմանն է, բայց արդեն դրանից հետո սկսում են լրացուցիչ պայմաններ եւ բնականաբար մեր հայրենակիցներից շատերը արդեն այդ լրացուցիչ պայմաններին չհամապատասխանելու պարագայում չեն դառնում ծրագրի շահառու։ Պայմաններին կանդրադառնանք քիչ ավելի ուշ ու մանրամասն, պարզապես ճշտելու համար, ինչ պարբերականությամբ է ցուցաբերվում այս աջակցությունը։ Այս դրամական աջակցությունը, ինչպես եւ բնակվարձը, ամսական պարբերականությամբ է տրամադրվում, բայց ի տարբերություն բնակվարձի, կարելի է ասել այս ցուցակները, բնակվարձի ցուցակները եւս պարբերաբար թարմացվում են, բայց կոնկրետ այս ծրագիրը ունի այդպիսի առանձնահատկություն, որ ամեն ամիս ամբողջությամբ ուսումնասիրվում է դիմումը եւ ամսվա վերջին շահառուն ստանում է համապատասխան ծանուցում իր էլեկտրոնային հասցեին, արդյոք ինքը տվյալ ծրագրի շահառու կլինի, վճարում կլինի իր մասով, թե որևէ պատճառաբանությամբ իր դիմումը կմերժվի։ Որքան է կազմում այդ աջակցությունը։ Աջակցությունը մեկ ընտանիքի գլխավոր անդամի հաշվով 40,000 դրամ է եւ մնացած անդամների յուրաքանչյուրին 10,000 դրամ։ Այսինքն դիմում է ընտանիքի գլխավորը, թե ընտանիքի անդամներից որևէ մեկը։ Ընտանիքի այն անդամը, ում անունով լրացվում է հիմնական դիմումը, հենց ինքը համարվում է գլխավոր։ Հասկանալի է։ Հիմա անդրադառնանք նրան, թե ովքեր կարող են դառնալ շահառուներ, այսինքն պայմանների մասին մի փոքր ավելի մանրամասն խոսենք։ Ինչպես նշեցի, այդ երեք որպես տեղահանված համարվելու պարագայում երբ ընտանիքը դիմում է, նախ ընտանիքը պետք է ծրագրում վերջին կատարված փոփոխությունների համաձայն ըստ ՔԿԱԿ տվյալների ընտանիքը պետք է լինի ամբողջական։ Այսինքն, եթե նախորդ տարի հնարավոր էր օրինակ ամուսիններից մեկի տվյալների ներառումը, իսկ մյուսինը ոչ դիմումի մեջ, եւ տվյալ պարագայում օրինակ դիմումը ընդունվում էր եւ ընտանիքը համարվում էր շահառու, ապա 26 թվականից արդեն ընտանիքի անդամների բոլոր օրինակ գրանցված ամուսնության մեջ գտնվող անդամների արկայությունը պարտադիր է, հակառակ պարագայում դիմումը մերժվում է։
Սա մեկ։ Երկրորդը ընտանիքի եկամուտներն են, այսինքն մեկ անձի հաշվով ընտանիքի եկամուտը չպիտի գերազանցի 55,000 դրամը։ Սա նշանակում է, որ ամբողջ եկամուտը բաժանվում է ընտանիքի անդամների թվի վրա եւ յուրաքանչյուրի մասով, եթե 55,000-ը գերազանցում է, ապա ընտանիքը շահառու չի համարվում։ Իդեպ պետք է այստեղ հստակորեն նշեմ, որ որպես եկամուտ հաշվարկվում է եւ բնակվարձը, որ տրամադրվում է տեղահանվածներին, եւ ցանկացած նպաստ, թոշակ, այս բոլոր գումարները հաշվարկվում են որպես եկամուտ եւ միայն այն պարագայում, երբ մեկ անձի հաշվով 55,000 դրամ եւ ավելին չի գերազանցում, ընտանիքը ծրագրի շահառու է դառնում։ Հաջորդ հանգամանքներից մեկը, պայմաններից մեկը դա գույքահարկի կամ մեքենայի շարժական գույքի պայմանն է, առհասարակ կա նաև սեփականության հանգամանքով պայմանավորված եթե ընտանիքը ունի սեփականություն, այս պարագայում դիմումը մերժվում է եւ եթե ունի շարժական գույք, այստեղ երկու պայման է գործում, կամ շարժական գույքը պետք է լինի մինչև 2017 թվականի արտադրության, կամ եթե 17 թվականից ցածր է, գույքահարկը չպետք է գերազանցի 15,000 դրամը։ Եթե օրինակ երկու շարժական գույք կա, այդ երկուսի հանրագումարը եւս չպետք է գերազանցի 15,000 դրամը, հակառակ պարագայում ծրագրի շահառու չեն կարող լինել։ Սրանք հիմնական պայմաններն են։ Շարժական գույք ասելով նկատի ունենք ավտոմեքենաները։ Ավտոտրանսպորտային միջոց, այո։ Դիմելու կարգի մասին խոսենք, ինչպես է դա կատարվում, ինքնաշխատ, թե այդ ամբողջ փաստաթղթաշրջանառությունը պետք է պոտենցիալ շահառուն անցնի։ Իրականում ինչպես մնացած բոլոր ծրագրերի, մնացած բոլոր աջակցությունների պարագայում է, դիմումները ընդունվում են բացառապես առցանց եղանակով, հատուկ կայքի միջոցով, e-social.am կայքով։ Այստեղ մեր հայրենակիցները պետք է մուտք գործեն եւ այնտեղ ընտրեն կյանքի դժվարին իրավիճակի հաղթահարում բաժինը, այնուհետև պետք է ընտրեն մուտք գործեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված կարիքավոր ընտանիքներին հրատապ աջակցություն բաժինը եւ արդեն այստեղ սկսեն ներկայացնել իրենց դիմումը, բայց կարևոր պայման է, որ նախապես պետք է ստեղծվի օգտահաշիվ, այսինքն այդ անհատական կաբինետ կոչվածը յուրաքանչյուրի մասով։ Այնտեղ էլեկտրոնային հասցե եւ գաղտնաբար պետք է ստեղծվի, գրանցվի տվյալ անձը, եթե առաջին անգամ է տվյալ համակարգ մուտք գործում, որից հետո արդեն կարողանա մտնի իր այդ անհատական կաբինետը եւ այնտեղ արդեն ներկայացնում է ըստ ես խորհուրդ կտամ սովորաբար առաջնային հանրային ծառայությունների համարանիշ նշել, այսինքն սոցքարտի տվյալները, որովհետեւ դրանով նույնականացումը ավելի հեշտ է արվում։ Եվ հանրային ծառայությունների համարանիշը նշելուց հետո արդեն մնացած տվյալները փոխկապակցված ընտանիքի մնացած անձանց տվյալներն է լրացվում, անձը հաստատող փաստաթղթի համարը եւ այդպես արդեն հետադարձ էլեկտրոնային փոստի հասցե, հեռախոսահամար, իմիջիայլոց մինչ այս բնակավայրը եւ բնակության հասցեն հիմնականում լրացվում էր անձի կողմից, բայց արդեն վերջին շրջանում ինքնաշխատ եղանակով, նաև երբ հանրային ծառայությունների համարանիշը գրվում է ինքնաշխատ եղանակով է բերում, եթե չի բերում, պետք է հաշվառման հասցեն ամբողջությամբ համապատասխանի անձնագրայինով հաշվառված տվյալ բնակության հասցեին։ Եվ դրանից հետո կցում է իր բանկային հաշվեհամարը, ես խորհուրդ կտամ այստեղ եւս կենսաթոշակային եւ նպաստի քարտեր չկցել, այլ առանձին բանկային քարտեր կցել, որովհետև հետագայում այս քարտերի հետ կապված խնդիրներ են առաջանում վճարման ցուցակներում ընդգրկվելուց հետո եւ դրանից հետո պահպանել են տալիս ու էլեկտրոնային հասցեին ստանում են ծանուցում, որ օրինակ ձեր դիմումը ընդունվել է եւ գտնվում է ստուգման փուլում։ Դրանից հետո տվյալ ամսվա, եթե օրինակ այսօր այս ամսաթիվն է փետրվարի, մենք օրինակ փետրվարի կեսերին լրացրել ենք
Փետրվարի վերջին ընտանիքը ստանում է իր էլեկտրոնային հասցեին ծանուցում, որ օրինակ դուք ճանաչվել եք տվյալ ծրագրի շահառու եւ ձեր դիմումը ստացել է ենթակայ վճարման կարգավիճակը։ Ու այս պարագայում ոչինչ անել պետք չէ, իսկ եթե ստացել է մերժում, այս դեպքում արդեն պետք է օրինակ հասկանալ մերժումը ինչ հիմքով է եկել։ Նշվում է պատճառները մերժվելուց։ Հիմնականում պատճառները նշվում են, եթե տեխնիկական խնդիր չի լինում։ Մի ընթացք 25 թվականին եղել է, երբ օրինակ անկախ մերժման հիմնական պատճառից բոլորը մերժում ստանում էին, որ օրինակ ձեր տվյալները բացակայում են բնակչության պետռեգիստրում, չեն համապատասխանում պետռեգիստրի տվյալներին կամ օրինակ ՔԿԱԿ տվյալները ըստ ՔԿԱԿ տրամադրած տվյալների ճիշտ չեն, բայց վերջին շրջանում արդեն կարելի է ասել հիմնական պատճառով է գալիս կամ օրինակ նշվում է, որ ձեր ընտանիքը ծրագրի իմաստով չի համարվում ծրագրի շահառու, կարիքավոր չի համարվում։ Քանի որ այդ բացատրական մասը բավական երկար ընթացք էր, պարզապես հիշեցնենք, ինչ փաստաթղթեր ու ինչ տեխնիկական միջոցներ են պետք այդ ամենը կազմակերպելու համար։ Հիմնականում պետք է smart հեռախոս համակարգիչ, պետք է ունենալ էլեկտրոնային հասցե, հեռախոսահամար, էլեկտրոնային հասցեն պետք է լինի գործող, հասանելի, որովհետև հաստատումները գալիս են էլեկտրոնային հասցեին, մեկ այլ տարբերակ մուտքի կա MID-ով, Mobile ID տարբերակով, որպես այլընտրանքային միջոց, եթե անձը մոռանում է էլեկտրոնային հասցեն, մուտք չի ունենում էլեկտրոնային հասցեին, կարող է Mobile ID տարբերակով մուտք գործել, բայց հիմնական, այսպես ասած, գործիքները, որ անհրաժեշտ են, դա հեռախոսն է կամ համակարգիչը, ունենալ հասանելիություն համացանցին, էլեկտրոնային հասցե եւ պարզապես որոշակի գիտելիքներ, կարողություններ այդ դիմումը ճիշտ լրացնելու համար։ Իհարկե պետք է նաև անձնագրային տվյալներին համապատասխանի ձեր լրացրած տվյալները։ Այս դեպքում քաղաքացիությունը կապ չունի, նույնիսկ Արցախի անձնագիրը այս դեպքում վավեր է համարվում։ Բնականաբար սա աջակցություն է եւ սա այն աջակցություններից է, որոնց պարագայում քաղաքացիության պահանջ չկա, պարտադիր պահանջ է բնակության հասցեով հաշվառում ունենալը ընտանիքի բոլոր անդամների համար։ Տեսեք, կային աջակցության ձևեր, որ շահառուն նույնիսկ կարող էր չիմանալ, որ ինքը շահառու է, բայց նրան ընդգրկում էին։ Այս դեպքում ունենք այդ տարբերակը, թե շահառուի անմիջական դիմելը պարտադիր է։ Ձեր նշածը թերևս միակ ծրագիրը, որ կարելի է հիշել 100,000-ներ, այն էլ միայն չափահասների պարագայում էր այդպես։ Անչափահասների դեպքում անպայման դիմում լրացնելը պարտադիր է եղել։ Հետո եղել է երկամսյա 50,000, որի դեպքում նույնպես դիմումը պարտադիր էր եւ բոլոր պարագաներում բնակվարձի աջակցության դեպքում էլի դիմումների արկայությունը պարտադիր է, այսինքն բոլոր ծրագրերի համար այժմյան գործող պարտադիր պիտի տվյալ համակարգում ընտանիքը անձը շահառուն ունենա դիմում, հակառակ պարագայում ընտանիքը չի կարող ստանալ իր աջակցությունը։ Մի քանի վիճակագրական թիվ կուզեի հարցնել, քանի տեղահանված է օգտվում այս ծրագրից։ Ենթադրում եմ թիվը կփոխվի երևի։ Այո, որովհետև ինչպես նշեցի, սա կայուն թիվ չէ, ամենամսյա փոփոխություն լինում է ծրագրում, շահառուների շրջանակը պարբերաբար փոփոխվում է։ Նախորդ տարվա պաշտոնական վերջին տվյալը 6,000-ն էր, չնայած ի սկզբանե 3,000 շահառուի համար էր նախատեսված ծրագիրը, նախորդ տարվա փաստացի տվյալը 6,000-ն էր, բայց այս տարվա հետ կապված դեռևս պաշտոնական հրապարակումներ չեն եղել, այնուամենայնիվ հաշվի առնելով համացանցում տարբեր մեկնաբանությունները եւ տարբեր գրառումները, կարող եմ ասել, որ շահառուների շրջանակը այնուամենայնիվ փոխվել է եւ ենթադրաբար նվազել է, բայց քանի դեռ պաշտոնական թիվ չի հրապարակվել, այս պահին հստակ չենք կարող ասել։ Որքան է շարունակվելու այս ծրագիրը, այս մասով հաստատուն որոշում ունենք։
Այո, ի տարբերություն նախորդ տարիների, երբ պետական աջակցության ծրագրերը հաստատվում էին 2 ամսով կամ լավագույն դեպքում 6 ամսով, այս ծրագիրը եւ բնակվարձի աջակցության ծրագիրը նախորդ տարվա դեկտեմբերի վերջին հաստատվեցին 1 տարի ժամկետով, այսինքն մինչև դեկտեմբերի 31-ն է ծրագիրը, բայց դիմումները ընդունվելու են մինչև դեկտեմբերի 15-ը։ Այսինքն այս տարվա համար հաստատուն կա այս ծրագիրը արդեն։ Այո, մինչև տարվա վերջ կա, մինչև դիմումների ընդունման վերջնաժամկետը դեկտեմբերի 15-ը ներառյալ։ Տեսեք, զուգահեռ ունենք նաև այլ ծրագրեր, ենթադրենք բնակվարձերի աջակցության ծրագիրը, բնակապահովման աջակցության այդ ծրագիրը, որ դեպքերում է, որ այս ծրագրերից օգտվելիս քաղաքացին շահառուն կարող է ծրագրից դուրս մնալ։ Իրականում եթե քաղաքացին կամ տեղանված հայրենակիցը իրազեկված չէ, հնարավոր է, որ դուրս մնա, այսպիսի դեպքեր ունեցել ենք, ընդհուպ մինչև հենց վերջին շրջանում էլ ստացել ենք զանգեր, երբ մեր հայրենակիցները տեղյակ չէին, որ նման ծրագիր է գործում եւ իրենք կարող էին այդ ծրագրի շահառու լինել։ Նաեւ եթե ծրագրում կատարվում է փոփոխություն եւ անձը փոփոխությանը իրազեկ չի լինում, այսինքն ամեն դեպքում շահառու լինելու հիմնական այդ կարգավիճակ ստանալը պայմանավորված է հենց իրազեկվածությամբ։ Ամեն դեպքում կա ծրագիր, որին եթե տեղահանվածը դառնա շահառու, այս հրատապ աջակցության ծրագրից ինքը կարող է հենց մեխանիկորեն դուրս մնալ։ Ենթադրենք բնակապահովման ծրագրից օգտվի, կունենա սեփականություն ու կդառնա այս ծրագրից դուրս, օրինակ։ Հիմնականում այո, քանի որ սեփականության հանգամանքը եւս հաշվի է առնվում հրատապ աջակցության ծրագրում, այս պարագայում այո, երբ բնակարան են ձեռք բերում, այլևս ծրագրի շահառու չեն լինում, ի տարբերություն բնակվարձերի աջակցության, որի դեպքում եթե ընտանիքը ձեռք է բերում բնակարան պետական աջակցության ծրագրով հավաստագրով, ապա համապատասխան ընթացակարգեր անցնելուց հետո, այսինքն լրացուցիչ նաև գրավոր դիմում ներկայացնելուց հետո որպես շահառու տվյալները վերականգնվում են։ Սա վերաբերում է իհարկե շահառու համարվող, ընտանիքի շահառու համարվող անդամներին, խոցելի խմբերի մինչև 18 տարեկաններ, 63+, առաջին եւ երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձինք, ինչպես նաև 18 տարին լրացած պարտադիր կրթության համակարգում գտնվողներ եւ կերակրողը կորցրածի նպաստ կամ թոշակ ստացող անձինք։ Շատ լավ, շնորհակալություն Լիանա, կարծում եմ արժի հաջորդ հանդիպման ժամանակ խոսել հենց բնակապահովման ծրագրերից, որովհետև կարծես թե շատ հարցեր գալիս եւ հանգում են հենց բնակապահովման թեմաներին։ Իհարկե այսպես ակտուալ ամենակարևոր ծրագրերից մեկը դա բնակապահովման ծրագիրն է եւ ես կարծում եմ, որ իհարկե արժե ամբողջությամբ ծավալուն անդրադարձ կատարել։ Շնորհակալություն Լիանա, շնորհակալություն պարզաբանումների համար։ Հուսամ կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Թեման կարծես արդեն անոնսավորեցինք։ Շատ լավ, ես եմ շնորհակալ հարցազրույցի համար։ Հաջողություն։ Տեսություն։